Պարոն Կարապետյան, ինչ տրամաբանությամբ եւ ինչ առաջնահերթությամբ ընտրեցիք երեք հանձնաժողովներում ձեր նախագահները ունենալու այդ հարցը, ոնց որոշեցիք։ Ֆինանսավարկային հանձնաժողովը, մեր պետական բյուջեի դեֆիցիտը կատաստրոֆիկ մասշտաբների է հասել 1.4 միլիարդ դոլար այս տարի։ Եվ մենք պետք է կարողանանք վերահսկենք այդ ծախսերը։ Տարեկան, ամսեկան 120 միլիոն դոլարից ավել մենք վարկ ենք վերցնում, որ մեր պետությունը ուղղակի ֆինանսավորվի իր ծախսերը։ Այդ պատճառով պետք է վերահսկել բյուջեն, որ այսպիսի մեծ ճեղքվածք 1.4 միլիարդ դոլար պատմականորեն ամենամեծ ճեղքվածքը չլինի։ Պարոն Կարապետյան, կներեք, երբ դուք, մի րոպե, էլի Շողի ջան, դուք երբ ընտրեցիք Եվրաինտեգրման հանձնաժողովը, մենք հիշեցինք պարոն Կարապետյանի հայտարարությունը, այն հայտնի, որ մենք ԵԱՏՄ շրջանակներում ենք, այստեղ պետք է մեր տնտեսությունը զարգացնենք եւ այլն։ Հիմա դուք ինչպես եք ինտեգրելու Հայաստանը Եվրամիության մեջ, երբ որ ձեր քաղաքական թիմի ղեկավարը նման դիրքորոշում է հայտնել։ Տեսեք, Եվրոպայի հետ մեր հարաբերությունները պետք է երկրորդի մեր տնտեսական գործակցության լայնացմանը։ Մենք տեսնում ենք, որ Եվրոպայից երկու կարևոր բան պետք է մենք ստանանք։ Առաջինը տնտեսական առևտրաշրջանառություն, առևտրաշրջանառության աճ, որ համեմատելի գոնե լինի Եվրասիականի հետ։ Եւ երկրորդը ինստիտուտներ, օրինակ դատական համակարգ, օրինակ քաղաքացիական հասարակության ինստիտուտները։ Այդ ուղղությամբ կտեսնեք ինչ աշխատանք կտանենք մենք։ Դուք կտեսնեք, որ անցած 5 տարիների ընթացքում մի քանի տարին երևի հնարավոր է ընդհանուր ասում են մեկ բան է եղել, նիստ է եղել։ 1-2, հա, շատ քիչ։ Ակտիվություն։ Իսկ ակտիվությունը մենք պետք է ցույց տանք, ինչպես է այդ աշխատանքը տեղի ունենում։ Այսինքն մենք պետք է ինստիտուտների հետ կապված Եվրոպայի կարողանանք տեղայնացնենք այստեղ եւ առևտրաշրջանառության վրա աշխատենք։ Կառավարումը, պարոն Կարապետյան։ Միջտարածքայինը, պարոն Կարապետյան, սրա հետ կապված կա նախագիծ, որով անցել է Եվրամիության անդամակցության հետ կապված այս նախորդ ազգային ժողովը։ Այդ նախագծի հետ կապված ձեր հանձնաժողովն է զբաղվելու։ Կարող ինչ-որ բան փոխվի, կարող ինչ-որ բան անել։ Դեռ չեմ կարող վերջնական կարծիք ասել, պետք է խորանանք։ Բայց տարածքային կառավարման Տարածքային կառավարման մեջ մի հատ կարևոր խնդիր կա։ Գրեթե բոլոր շրջաններում, գրեթե բոլոր տարածքային կառավարման գոտիներում, միավորներում կան աֆիլացված տեղի են ունենում այնպիսի բաներ, որ աֆիլացված գնումներ պետական, այսինքն պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինները անում են գնումներ այն անձերից կամ այն ընկերություններից, որոնք աֆիլացված են, եւ ասեմ, սա մասնավոր ընկերություն չեն, այսինքն մասնավորի մասին չենք խոսում, խոսում ենք քաղաքի մասին, որը գնում է անում, օրինակ, քաղաքապետի հետ կապ ունեցող հիմնարկներից։ Մենք ուզում ենք մեր հասարակությանը դա ցույց տանք, որ մարդիկ, երբ խոսում են կոռուպցիայի քիչ լինելու մասին, իրենք տեսնեն ինչ է կատարվում մեր երկրում։ Ովքեր են առաջադրվելու, պարոն Կարապետյան, թեկնածուները։ Այս պահին խմբակցության նիստ է, արդեն որևէ հանձնաժողով կնախագահեք, թե ոչ։ Կմասնակցեմ ֆինանսաբյուջետային հանձնաժողովին, սիրով, նաև տնտեսական։ Գրեթե բոլոր հանձնաժողովներին մասնակցելու եմ նիստերին սիրով։ Բայց չնայած նրան, որ Դոնթի բանաձևով էր ընտրվում հանձնաժողովները, բայց կանխատեսել էիք այդ հանձնաժողովները, որտեղ ամեն դեպքում Այո, կանխատեսված էր։ Իսկ հնարավոր է բանակցություններ էր եղել երեք Ոչ, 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 երեք խմբակցությունները որևէ խոսակցություն այդ ուղղությամբ չեն ունեցել։ Այո։ Առաջին փորձից Վարդևանյանը ընտրվեց, մենք հիշում ենք Իշխան Սաղաթելյանը երրորդ փորձից էր ընտրվել, հետո ինչ եղավ, հիշում ենք, որ Արթուր Ղազինյանը 10-րդ փորձն էլ չօգնեց, որ պաշտպանության, նույնիսկ 10-ից ավել փորձերը չօգնեցին, որպեսզի պաշտպանության հանձնաժողովի փոխնախագահ լիներ։ Այդ առումով ինչ կարող եք ասել, մի քիչ արագ տեղափոխվեցիք էլի այսպես հաշտհամերաշխ։ Լավ, պատասխանը այսպես տամ, նախորդ խորհրդարանը հայ հասարակության մեջ ուղղակի ամենաբացասական ընկալվող խորհրդարանն է եղել։ Եվ երբ գյուղերում հարցնում ենք, թե ինչն է պատճառը, ասում է, մեր կյանքից չեն խոսում, խոսում են իրարից։ Դուք տեսնում եք, որ մեր հանդեպ դուրս են գալի անձնավորված, հնարավոր է մեր հետ կապված խոսակցություն ունենան։ Մենք բերում ենք, թեմաներից ենք խոսում, հողի վրա մարդկանց կյանքին ազդող։ Եվ թող մեր ժողովուրդը գնահատի, ով է աշխատանք կատարում հողի վրա ժողովրդի կյանքը բարելավելու համար։ Շնորհակալություն։ Մի կարճ հարց էլ Էդգար Ղազարյանի հետ կապված ձեզ ասում են դուք ինքը առանձին դիրքորոշումներն է արտահայտում, թե ընդհանուր առմամբ խմբակցության գծի մեջ, այսինքն հնարավոր է, որ Էդգար Ղազարյանը ամեն դեպքում ինքը ավելի սուր է, ավելի այսպես անգամ դիմելուց չի դիմում քաղաքացիական պայմանագրին, դուք ո՞նց եք վերաբերում իր աշխատելաոճին, ընդունելի է ձեզ համար։ Մեր պատգամավորները ունեն ազատություններ եւ այդ ազատությունները կարող են իրացնել։ Միակ հարցը, որպեսզի ընդհանուր համակարգային բարեվարքության նորմերը պահեն, որպեսզի մեր հայրենակիցներին հաճելի լինի հետևել իրենց կողմից ընտրած ազգային ժողովին։ Մենք փոփոխություն ենք բերել ազգային ժողով։ Չափավոր ազատություն ունեն ձեր ֆրակցիայում։ Այո, այո, եւ մենք աշխատում ենք նրա վրա, որ սովորենք նոր խոսույթ ձևավորվի առանց վիրավորելու քննադատելը։ Առանց անձնավորված մարդուն, այսինքն հնարավոր է աշխատանքը քննադատելը վիրավորի ինչ-որ մեկին, բայց դե դա արդեն մեր խնդիրը չէ։ Բայց եթե անձնավորված մարդուն են վիրավորում, մենք պետք է այդ որակական փոփոխությունը, ինչի համար մենք պայքարում ենք, բերենք ազգային ժողով առաջինը։ Իրավունք ունեմ։ Որ Էդգար Ղազարյանը ազգային ժողովի ամբիոնից ելույթ ունենալիս դիմում է միայն Ուժեղ Հայաստան եւ Հայաստան դաշինքի ներկայացուցիչներին։ Նա ունի էթիկայի ժամանակավոր հանձնաժողովն էլ որ ստեղծվի, առաջիկայում խնդիրներ։ Նա ունի որոշակի ազատություններ, սակայն նաև ունի խմբակցությունից ելնելով սահմանափակում մարդկանց վիրավորելու առումով։